Սեքսոլոգիան բավականին ծավալուն և մեծ գիտություն է։ Ուղղակի տարբեր ժամանակներում, քանի որ սեռական խնդիրներով զբաղվել են տարբեր մասնագետներ, հոգեբույժներն իրենց տեսանկյունից են դիտարկել հարցը, չգիտեմ, գինեկոլոգներն իրենց տեսանկյունից, ուրոլոգներն իրենց տեսանկյունից, մաշկավեներոլոգները, հետո բժշկությանը զարգացմանը տեմպերին զուգահեռ պարզ դարձավ, որ սեքսոլոգիան առանձին գիտություն է և ուսումնասիրման կարիք ունի և գրականության ստեղծման կարիք ունի և տվյալ մասնագետների ստեղծման կարիքը ունի, զարգացման մասնագետի կայացման կարիքը ունի, որովհետև սեռական խնդիրները բուն կոնկրետ սեռական խնդիրների մասին եկեք չշփոթենք էլի սեռավարակները դրանց մասին չի խոսքը գնում, բուն սեռական խնդիրների մասին է խոսքում էրեկցիայի խանգարումը, վաղաժամ սերմնաժայթման և այլն, մեր մասնագիտությունը անսահմանափակ մեծ մասնագիտություն է և ստեղծվեց այս գիտությունը սեքսոլոգիա և սեքսոպաթոլոգիա, որը առանձնացված սկսեց զբաղվել հենց մարդկանց սեռական խանգարումներով և կարևորություն տրվեց այն հարցին, որպեսզի սեռական խնդիրը դիտարկվի բազմակողմանի տեսանկյուններից։ Այսինքն մարդը, որ սեռական խնդրով դիմում է բժշկի, դա չդիտարկվի որպես օրգանական խնդիր միայն, դա չդիտարկվի միայն հոգեբանական, այլ տարբեր պրոֆիլներով։ Այսինքն սեքսոլոգը պետք է գիտելիքներ ունենար բոլոր մասնագիտություններից, ոչ միայն ունենար, այլ պետք է ունենա բոլոր մասնագիտություններից, որպեսզի հասկանա, օրինակ տղամարդը, եթե դիմում է սեքսոլոգի ինչ-որ մի խնդրով, ուրոլոգիայի մասին շատ խորը գիտելիքները պահանջվում են նրա համար, որպեսզի ժամանակին հասկանալ, հայտնաբերել և ճիշտ ուղղորդել պացիենտին, եթե նա ուրոլոգիական բուն խնդրով պայմանավորված սեռական խնդիր արդեն առաջացած դիմել է սեքսոլոգի։ Այս պարագայում սեքսոլոգի գործունեության նպատակը նրա բուժումը չի։ Այս պարագայում սեքսոլոգի գործունեության նպատակը նրան ուղղորդելն է։ Մեր ժողովուրդը շատ կոպիտ արտահայտություն ունի այս դեպքում, ասում է պաս տվեցին, դե հիմա եթե դուք ձեր մասին տենց եք մտածում, դա ձեր կարծիքն է, դա իմ կարծիքը չի, դա պաս տալ չի, դա համապատասխան մասնագետի մոտ ուղղորդել է կոչվում, ու ընդհանրապես բժշկությունը պետք է այտենց փոխադարձ աշխատանք լինի։ Այսինքն, եթե մի բանից օրինակ ես դա իմ մասնագիտության շրջանակների մեջ չի մտնում, հասկանում եմ, ասենք օրինակ ինչ խնդիր է, բայց չի մտնում իմ մասնագիտության շրջանակների մեջ, ամենալավ բանը, որ ես կարամ պացիենտի համար անեմ և ֆիզիկական, և հոգեկան, և ֆինանսական առումով, դա նրան ճիշտ մասնագետի մոտ ուղղորդելն է։